եմ գնամ։ Ուզում եմ գնամ իմ Չի երեխու մոտ։ թույլատրվում, տիկին, դուք հանգիստ նստեք։ Ձեր երեխային ոչ մի վտանգ չի սպառնում։ Հասկացեք։ Մի խանգարեք մեր աշխատանքը։ Բայց ես ուզում եմ տեսնեմ իմ երեխուն։ Ուզում եմ բարձրանամ իրա մոտ, Ինգա Չէ, ջան։ հիմա չի կարելի, հիմա ես հասկանում եմ, որ չի կարելի։ Ուղղակի մի բան արեք շուտ, շուտ էլի, արդեն Ես իմ աչքերով եմ ուզում տեսնեմ իմ երեխուն, որ հանգստանամ, խնդրում եմ, ինչ կլինի։ Մի բան արեք, իմ երեխուն իջացրեք։ Հանգիստ, հիմա մի բան կանեն իրանք, իրանք էլ իրանց գործն են անում, հա։ Խայտառակ եղանք աշխարհով մեկ։ Այս Թուրեն անունս գցեց բոլորի բերանը։ Կաշին քերթելու եմ, ամեն ինչից զրկվելու է։ Պետքա թողնեիր բուժվեր։ Գժանոցից հանեցի, որ այսօր հարազատ ախպեր ընկերոջս մոտ գլուխս կախ գցեմ։ Ես վաղը նշան տրեքի եմ պատրաստվում, ինչ անում։ Հիմա ես ոնց եմ մարդկանց աչքերին նայելու։ Ես էլ չեմ կարողանում այստեղ մնալ, արի գնանք, հա։ Չէ, սպասի։ Բայց ինչին սպասեմ։ Մի հատ կողքերդ նայի, մի ընկնոջը նայի։ Ինչի ա լացում, ինչ ա եղել։ Կերել են աղջկան, հա։ Թե իրանց թվում ա, որ փախցրել են, ուրեմն պետք է ամուսնանա։ Ամոթ ա էլի, իսկականից ամոթ ա։ Ամոթ ա, բայց պիտի սպասենք։ Չեմ համբերում, երբ ա գալու տուն, որ սեփական ձեռքերով վիզը հոլորեմ։ Կաշին քերթելու եմ։ Ինչն էր պակաս, ինչ չուներ։ Ուրիշները նախանձում են, ուզում են իրա ունեցվածքի կեսը ունենան։ Ինքը կյանքում ոչ մեկի ունեցվածքի չի նայել։ Բա սենց հորը սենց պատասխան են տալիս։ Ինչ ես սպասում։ Մի հատ զանգի քո մարդկանց, թող բարձրանան բերեն։ Չէ, չէ, սպասի, չէ։ Դու մի բան ես մոռանում, որ ինքը վաղը իրա նշան դրեքին չգնա, ոչ թե մենք միայն, մեր ընտանիքը խայտառակ կլինի, այլ ընկերոջդ ընտանիքը, ու Աբգարը քեզ չի ների, որ իր աղջիկը խայտառակ լինի։ Չնայած ով լիներ իրա տեղը, որ վատ չզգար, ես էլ լինեի, ես էլ վատ կզգայի։ Ամբողջ քաղաքը գիտի, որ վաղը նշան դրեքն ա։ Ես դա շատ լավ հասկանում եմ։ Ու այդ աղջկա անվան հետ էլ խաղում ա։ Ես քեզ լավ հասկանում եմ, սա մեր վերջն ա։ Սեփական տղես իրա ձեռքերով այս ամեն ինչ խառնեց, ամեն ինչ հողին հավասարացրեց։ Վարդան, հանգիստ։ Հիմա ես ու Աննան իջնում ենք, դու էլ հետերնից ես գալիս ես։ Պայմանավորվեց։ Հանգիստ։ Հանգիստ։ Չտանես։ Խնդրում եմ, Աննա, չտանես։ Մի գնա, Աննա։ Աննա, դու իմ մասին ամեն ինչ գիտես, Աննա։ Հենց դու պիտի մտնես, դու, հա-հա։ Իջի։ Իջնեմ։ Դու։ Արա ես իջնեմ։ Ես իջնեմ, քեզ էլ երբեք չեմ տեսնի, երբեք։ Իսկ ես ուզում եմ, որ մենք միասին լինենք։ Դու այն ամեն ինչ, որ իմ մասին գիտես, մեզ կապի իրար հետ։ Վարդան, դու հիմա սխալ ես անում։ Սխալ։ Իջի ներքև։ Սխալ։ Ես հանում քեզ, հանում քեզ, ինձ կնետեմ ներքև, գցեմ ինձ, գցեմ ինձ, գցեմ ինձ, եթե դու երբեք չլինես։ Չորտը գնաց, չորտը գնաց։ Դու իմ հետ լինես, դու, Աննա, ես քեզ սիրում եմ։ Ասա, որ իմ հետ կլինես, ասա, որ իմ հետ կլինես, ես կիջնեմ, բայց եթե չէ, ես ինձ գցում եմ, նայ, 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 քո համար։ Իջի, Չեմ իջնում, մի արա։ չեմ իջնում։ Վարդան, իջի, խնդրում եմ։ Իջնեմ, իջնեմ, երբեք չեմ տեսնի իրար։ Միշտ չմոտենաս, չմոտենաս։ Հանգիստ, ամեն ինչ նորմալ կլինի, Վարդան։ Ես Աննա։ Գցեմ ինձ։ Ես ուզում իմանամ, ես քեզ պետք եմ։ Ես որ իմանամ, որ ես քեզ պետք եմ, ես կիջնեմ։ Առանց քեզ չեմ կարող ապրել, ես չմոտենամ։ Հանգիստ, Վարդան։ Վարդանին չի խոսել։ Չի խոսել։ Խոստացի։ Ասա ինձ, որ մենք եղեք։ Ես չեմ, ասա։ Խնդրում եմ։ Չմատենալ։ Հեռու, հեռու։ Վարդան, Վարդան։ Արս, սուր էիր կորել, այ ախպեր, չկայիր վերջը 2 ժամը։ Գնացել էի Աննայից Հայաթ, հետո իջա ստեղ։ Տեսար։ Այնտեղ չէր էլ, ներսը չմտա, իմաստ չուներ։ Չէր եկել, չէր էլ գալու էլ է, ախպեր։ Գիտեմ, բայց դե Արս, ամեն ինչ լավ ա լինելու, ախպեր։ Լավ, ճիշտ ես ասում, վաղը գա, վաղը կխոսեմ։ Քել, քել, քել գնանք, քանի մարդ ծոցան չի եկել։